Հիփոթեքով բնակարան ձեռք բերելու կարևոր նախապայմանը հիփոթեքային պայմանագրի կնքումն է։ Ընդ որում կարևոր է իմանալ, որ եթե հիփոթեքով ապահովված պարտավորությունները պետք է կատարվեն մաս առ մաս, անհրաժեշտ է, որպեսզի հիփոթեքի պայմանագրում նշվեն վճարումների ժամկետները կամ պարբերականությունը, չափերը կամ այդ չափերը որոշելու համար անհրաժեշտ պայմանները։ Հիփոթեքի պայմանագիրը պետք է կնքվի գրավոր, գրավատուի եւ գրավառուի, ինչպես նաեւ պարտապանի, եթե գրավատուն պարտապանը չէ։ Իսկ եթե նման պայմանագրի կնքման համար անհրաժեշտ է 3 եւ ավելի կողմերի համաձայնեցված կամքի արտահայտությունը, ապա մյուս կողմերի ստորագրությամբ մեկ փաստաթուղթ կազմելու միջոցով։ Հիփոթեքի պայմանագիրը պետք է վավերացվի նոտարական կարգով։ Հիփոթեքի պայմանագրով գրավի իրավունքը ենթակա է գրանցման։ Պայմանաբնակարան շենքի բնակարանի հիփոթեքի դեպքում բնակարանի հետ օրենքի ուժով գրավ դրված է համարվում հողամասի եւ պայմանաբնակարան շենքի ընդհանուր գույքի բաժնային սեփականության իրավունքում համապատասխան բաժինը։ Կառուցվող պայմանաբնակարան շենքի բնակարանի հիփոթեքի դեպքում մինչև սահմանված կարգով շենքի շահագործման ակտի ձևակերպում բնակարանի հիփոթեքի իրավունքը տարածվում է բաժնային ընդհանուր սեփականության իրավունքում հողամասի համապատասխան բաժնի վրա։ Կառուցված բազմաբնակարան շենքի բնակարանի հիփոթեքի դեպքում սահմանված կարգով շենքի շահագործման ակտի ձևակերպման եւ պետական գրանցման պահից հիփոթեքի իրավունքը տարածվում է սեփականության իրավունքով ձեռք բերված բնակարանի եւ բաժնային ընդհանուր սեփականության իրավունքում համապատասխան հողամասի եւ բաժնի մասի վրա։